Վերադարձանք տաղավար եւս մեկ անգամ շնորհավորում ենք կարևոր մարդկանց, կարևոր տոնի կապակցությամբ։ Այո, մանկաբարձների օրը։ Այո։ Իսկ հիմա ամենակարևորը խոհանոցին ենք մոտենում, իսկ Անուշը այսօր խոհանոցում մենակ չի լինելու։ Ես առաջարկում հենց Անուշն էլ ներկայացնի իր հյուրին։ Անուշ, բարի լույս, բարի լույս սիրելի գործընկերներ, բարի լույս սիրելի հեռուստադիտողներ, այսօր իմ հյուրն է ֆուդ բլոգեր Փեփրոնեն, որին շատերն են ճանաչում, բարև Փեփրոնե, եւ պատրաստում է շատ համեղ, շատ գեղեցիկ է ամեն ինչը մատուցում, այնպես որ այսօր շատ հետաքրքիր մի նախուտեստ ենք պատրաստելու Փեփրոնեի բաղադրատոմսով։ Ես առաջարկում Փեփրոնեն ներկայացնի թե ինչ է պատրաստելու։ Սիրով, այսօր ստրաչատելա դիփ ենք պատրաստելու կամ նախուտեստ հայերեն ասված, շատ հեշտ բաղադրիչներ կան մեջը, բայց արտակարգ համեղ է ստացվում։ Առաջարկում եմ սկսենք, հա։ Այո, ես արդեն ես սկսեմ կտրել լոլիկը, իսկ դու պատմի, ես թանձրուկն եմ պատրաստելու, համ էլ կպատմեմ ստրաչատելան ինչա, որովհետև թվում է դեռ այդքան Հիմա կասեմ, Անուշը ինձ հուշեց, որ իտալերենից թարգմանված կոչվում է կտորտանքներ։ Այո։ Այստեղ փոքրիկ պանրի փոքրիկ կտորներ են։ Սերուցքի մեջ մեր ամբողջ նախուտեստը կառուցվելու է ստրաչատելայի հիմքի վրա։ Ես թանձրուկը կպատրաստեմ, մեզ պետք է ձիթայուղ Եվ համեմունքներ։ Թանձրուկից մեզ ինչ բաղադրիչներ են հարկավոր։ Ես տեսնում եմ այդտեղ լիմոն էլ կա ոնց որ։ Այո։ Կիտրոն, լոլիկ, հազրեվարդ եւ բազիլիկ։ Այո։ Ես կվերցնեմ ուրեմն աղ ու համեմունքներ։ Իդեպ կարող եք այստեղ ստեղծագործ գտնվել ու բազիլիկի կամ լոլիկի հետ սազող տարբեր համեմունքներ օգտագործել։ Մենք ստանդարտ կպատրաստենք, կվերցնեմ սև պղպեղ, կարմիր պղպեղ եւ լիմոնի քերուկ։ Իդեպ նշեմ, որ այս բաղադրատոմսի մեջ լիմոնի քերուկը շատ կարևոր բաղադրիչ է։ Հիմա երբ որ պատրաստենք, կզգաք թե ինչքան հետաքրքիր համու հոտ է տալիս հենց կիտրոնի քերուկը։ Այսպես կխառնեմ։ Եվ կարող եք մեծ քերիչով կամ փոքր քերիչով, չգիտեմ, այսպեսի։ Այո, հիմա շատ են սկսել, ոչ թե քերել քերիչով, մեզ համու հոտն է պետք, այլ ուղղակի կեղևը այսպես հանել։ Այո, բայց ուշադիր եղեք, որպեսզի այս սպիտակ հատվածները չքերեք, որովհետև դա դառնություն է տալիս։ Այսպես կխառնեմ։ Ես օրինակ չգիտեի, որ սպիտակ հատվածը դառնություն է շփոթում։ Այո։ Դա փոքրիկ լայֆ հակ։ Շատ մանրուքներ կա, այո, որ ես էլ բլոգերների եւ խոհարարների հետ աշխատելով այս տարիների ընթացքում սովորել եմ ու տանն էլ արդեն կիրառում եմ։ Լոգիկայով երևի թե հենց այդ կեղևն է, չէ՞, դառնություն պետք է փոխանցի։ Ոչ, դեղին հատվածը ոչ։ Եթե դուք նույնիսկ ուղղակի այդպես թարմ փորձեք սպիտակով, դառը համը կզգաք, իսկ երբ որ դեղինն է միայն, դառնությունը չկա։ Եվ այստեղ մի լայֆ հակ էլ ես ասեմ։ Նայեք, եթե ուզում եք ավելի շատ բույրը լինի, այստեղ ցույց էինք տվել մի անգամ հեռուստադիտողների, այսպես պետք է դա խոհարար Սարգիսն է փոխանցել, այո, այսպես ենք անում եւ ավելի շատ է բույրը գալիս։ Մենք իդեպ տապակելուց էլ կօգտագործենք, մի ամբողջական ճյուղ կդնեմ, շատ էլի համեղ է լինում։ Եթե լոլիկը պատրաստ է, կարող ենք արդեն համեմել եւ խառնել։ Եվ հիմա այս համեմունքներով խառնած պետք է տապակել։ Այո։ Կարող եք իդեպ ջեռոցում էլ օգտագործել։ Դնենք ջեռոց, այո, ընդամենը երևի թե մի 5 րոպեում պատրաստ կլինի։ Այո, ու բարձր ջերմաստիճանի տակ։ Մեզ պետք է որ լոլիկը իր հյութը դուրս տա։ Ես խառնեմ, դուք ձիթայուղը ավելացրեք։ Մի հարց ունեմ Փեփրոնեին, որտեղից ես գտել այս բաղադրատոմսը։ Ինձ թվում է հիմա այնքան հետաքրքիր բաղադրատոմսեր կան ինտերնետում եւ նաեւ ստեղծագործական բնականաբար ինչ-որ բան տեսնում ես, ինչ-որ բան ինքդ ես էքսպերիմենտներ անում խոհանոցում, կամ համտեսում ես ու որոշում ես պատրաստել։ Այո, կամ ինչ-որ տեղում բաղադրիչ հանես, մի բաղադրիչ ավելացնես։ Այո, եւ այս բաղադրատոմսը այսպես է ծնվել ինչ-որ էքսպերիմենտների, ինչ-որ հետաքրքիր ուսումնասիրությունների հետևանքով։ Հիմա հազրվաստենք պատրաստել։ Այսպես կդնեմ ու ամենակարևորը, բայց ինձ թվում է այստեղ ինչ-որ վահան է պետք, որ չթռնի հաչը ձախ։ Այո, լոլիկը դե ընդհանրապես ջուրը շատ է պարունակում եւ մենք ցածր ենք դրա համար միացրել գազօջախը, որպեսզի շատ չթռնի յուղը։ Այսպես կտեղափոխեմ ու այս թանձրուկն էլ լցնենք։
որպեսզի համու հոտը որ խնդրեմ այստեղ կունես, ահա։ Եվ ինչն է հետաքրքիր, որ ընդամենը 5-10 րոպեում պատրաստ է այս համեղ նախուտեստը։ Թե ամենօրյա օգտագործման համար, թե հանգիստ կարող եք սա հյուրերին հյուրասիրել, ինձ թվում է իրենք կգնահատեն։ Անպայման։ Եվ Այդ սպիտակի ինչ է, որ դու վերցրի։ Սա հենց ստրաչատելան է։ Պանիրն է, որը նայեք կտորտանքներով են հենց, այո։ Ստրաչատելա։ Ու մի բան էլ նշեմ, մենք վերջում սխտորի փոշիկ ավելացնենք, եթե հիշում եք, կամ Անուշը նայել է ինձ թվում է տեսահոլովակը, այնտեղ ամբողջական սխտոր, մենք ամբողջական սխտոր չունենք, կօգտագործենք սխտորի փոշի։ Չուզեցինք, որ այստեղ շատ տաղավարում բույրը տարածվի։ Դրա համար մենք որոշեցինք սխտորի փոշի։ Սխտոր։ Չէ, սիրել է Բայց հետո համտեսելու ես, չէ։ Բայց չեմ կարծում, որ մեր հյուրերն էլ մեծ Մենք կարող ենք նրանց էլ հյուրասիրել։ Հյուրասիրենք, մենք դե հյուրասեր ենք շատ։ Հիմա ես տարածում։ Բայց նախընտրություն արդեն պատրաստողները կամ մեր հեռուստատողները ովքեր որ սխտորի փոշին տվեցին, այո։ Ունեն հնարավորություն իրենք տանը ավելացնելու։ Պատարագով այստեղ ուզում եք դուք ավելացեք։ Ավելացնեմ ու մեկ էլ անպայման ունեցեք չորահացեր։ Սա շատ համեղ է, հենց չորահացով մատուցված։ Դե չորահացով որպեսի ուտես ուղղակի այսպես։ Դե այդ deep բառը հենց դա է նշանակում։ Իդեպ հայերենում մենք ունենք թաթխոն, թե թացան արտահայտությունները, մենք էլ ունենք նման բաղադրատոմսեր, հենց ազգային բաղադրա խոհանոցում, ու տենց շատ հետաքրքիր հայկական բառ ունենք։ Թաթխան, թաթխոն, որ էլի օգտագործում ենք, այսինքն հացով վերցնելու եւ ուտելու համար։ Իդեպ Փեփրոնեի վլոգում շատ են հանդիպում բաղադրատոմսեր, հին հայկական, մոռացված նույնիսկ կարող եմ ասել բաղադրատոմսեր։ Այդ իմ սիրելի թեման է, գիտես, չէ։ Եվ մարդկանց հետաքրքրում է։ Օ, այդ ինձ թվում է մի քիչ ազգագրական աշխատանքի հետևանքով է լինում, թե գրքերից հին, վերջերս մի հին գիրք էր ձեռքս ընկել, անցած դարասկզբի Պոլսում հրատարակված, եւ այդտեղ այնքան հետաքրքիր բաղադրատոմսեր կային, հայկական հին, ընդ որում մոռացված։ Ցավոք սրտի ցեղասպանությունից հետո մոռացվել են շատ բաղադրատոմսեր։ Եվ դուք փաստորեն վերհանում եք ու պատրաստում եք։ Հուսամ, որ ճիշտ։ Եվ որ ուտեստը կառանձնացնես, հետաքրքիր է։ Ուրեմն Խարբերդի թաթխոնը կառանձնացնեմ, քանի որ խոսք գնաց շատ հետաքրքիր բաղադրատոմս է ու շատ նման է իդեպ զաթարին, ուղղակի շատ ավելի հարուստ բաղադրիչներ ունի։ Ընկուզային տարբեր, այդ ամեն ինչը աղացվում է իրար հետ, ավելացվում է համեմունքներ։ Ես առաջարկում եմ հաջորդ անգամ պատրաստենք։ Սիրով, որովհետև շատ համեղ է, իդեպ շատերը պատրաստել էին ու շատ հավանել էին ու ասում էին, որ զաթարից ավելի համեղ է։ Դրա համար եկեք մերը պահպանենք եւ նաեւ տարածենք, որպեսզի իմանանք։ Փեփրոնը նկատում եք, չէ՞, որ մարդիկ ավելի շատ են սկսել տներում պատրաստել հենց հայկական ուտեստներ։ Կարծում եմ դա նաեւ ճիշտ ռոպագանդայի արդյունք է, այսինքն ֆուդ բլոգերները կամ այն մարդիկ, ովքեր որ պատասխանատու են այդ եւ խոհարարները շատ են պատրաստում, այո։ Պետք է անպայման անենք, որտեղ մենք ունենք հրաշալի խոհանոց, հարուստ խոհանոց համային, որ պետք է անպայման պոպուլյար դարձնել եւ տարածել։ Ես ասեմ ինչ արեցի։ Ավելացրեցի պեստո, այո, պեստո սոուս ավելացրեցի, շատ հետաքրքիր էլի բաղադրիչ է այս նախուտեստի մեջ, Անուշը հիմա թարմ բազիլիկ կկտրատի, որ էլի կավելացնենք եւ արդեն կանցնենք մեր լոլիկին, իսկ արդեն պատրաստ է, իդեպ եթե պեստոն մի քիչ պինդ է, կարող ենք ձիթայուղել ավելացնել, բայց այստեղ քանի որ ունենք հյութով պատրաստվող լոլիկը, կարծում եմ ավելորդ կլինի, այո։ Եթե մարդիկ ցանկանան այլ պանիր օգտագործել, ինչ կարող են անել, օրինակ փոխարինել։ Կարող եմ ասել ինչպես պատրաստեն, եթե պատրաստի չգնեն, ուղղակի մոցարելա եք գնում, թելիկների եք բաժանում եւ սերուցքով արդեն պատրաստ է իդեպ։ Սերուցքով խառնում ենք ու ստանում ենք Ստրաչատելան, իրականում հենց այդպես էլ ստանում են իտալացիները, մենք էլ կարող ենք 23 կամ 33 խտության, տոկոսայնության սերուցքով մեզ պետք լինելու, այո։ Հիմա որ ավարտես, ես արդեն կարող եմ լոլիկը տեղափոխել մատուցաման։ Այո, ես արդեն ավարտել եմ, եթե այսքանը բավական է։ Այո։
այստեղ խազրեվարդը մենակ կհանեմ։ Լիմոնի քերուկը էլի կարող եք կամ թողնել, կամ ավելացնել։ Ես օրինակ հանում եմ, եթե դժվար չի, ինձ մի հատ փոքրիկ ափսե, որ հանենք։ Ես կանեմ։ Եվ հիմա Լիմոնը թողնենք, կարող ենք արդեն լիմոնի քերուկը։ Այո, չթողնենք, գեղեցիկ է։ Ես սիրում եմ։ Գեղեցիկ է եւ գույնն էլ շատ հաճելի է։ Անցանք ամենակարևորին։ Մենք էլ դեմ չենք։ Մենք էլ դեմ չենք, այո, կարող եք թողնել։ Ինձ թվում է համեր սիրում եմ։ Պատկերացնում եք, չէ, ինչ համեղ է լինելու։ Մենք հիմա էկրանով ենք տեսնում, վերևից տեսնում ենք։ կադրն ենք տեսնում, թե ինչքան գեղեցիկ է լինում։ Բայց ոնց ենք ուզում Սպիտակ, փորձել։ կարմիր եւ կանաչ գույները միախառնվում են եւ շատ համեղ բաղադրատոմսներ։ Փեփրոնեի հետ շատ տարբեր տեսանյութերում էր խոհանոցի։ Մենք նկարահանել ենք շատ հայկական, իդեպ հայկական ուտեստներ պատրաստեցինք, այո, եւ շատ հետաքրքիր բաղադրատոմսեր պատրաստեց Փեփրոնեն։ Այնպես որ հիմա երբեմն կարող է գալ մեզ մոտ, այստեղ ուղիղ երբերում կպատրաստենք միասին։ Եվ կարող ես էլի վրանել մի փոքր, հա, ներքևում չէ իրարել, իրականում երկու թե ներքևի շերտում, այո, թե ներքևի շերտում, թե վրայից կարող ենք անել ու այստեղ եթե մենք ունենայինք չորահացեր, կդնեինք շուրջը եւ կմատուցեինք արդեն սեղանին։ Ոչինչ, մյուս անգամ պատրաստելուց արդեն մենք, երբ պատրաստենք Չորահացով տանը, կգանք։ կավելացնենք չորահացեր։ Անպայման։ Շատ Եվ մի ամբողջական գեղեցիկ է։ սրտոր։ Մեծ ամբողջական։ տանը անպայման կարող են սխտոր օգտագործել իհարկե։ Շատ համեղ է, շատ շնորհակալ եմ Փեփրոնե։ Մեզ մնում է ասել անուշ լինի։ Բայց մենք սպասելու ենք, որովհետև ինչ որ շատ արագ հետաքրքիր համ տեղեկություններ մենք լսեցինք հին հայկական մեր խոհանոցի հետ կապված, թե նաև ականատես եղանք, թե ինչպես արագ ու ինչ համեղ, վստահ ենք համեղ, հեսա կփորձենք արդեն, շատ գեղեցիկ նախուտեստ, չէ՞։ Շնորհակալություն Անուշ եւ Փեփրոնե, այո, շնորհակալություն եւս մեկ անգամ, իսկ մենք շարժվենք առաջ, սիրելի հեռուստադիտողներ։